Սննդամթերքի անվտանգության պետական վերահսկողության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն ներմուծվող սննդամթերքը սննդամթերքի հետ անմիջական շփման մեջ գտնվող նյութերը, անասնաբուժական և բուսասանիտարական հսկման ենթակա ապրանքները պետք է բավարարեն սննդամթերքի անվտանգությունը կարգավորող իրավական ակտերի պահանջները, որոնք միջազգայնորեն ճանաչված են առնվազն որպես համարժեք կամ համապատասխանում են ներմուծող և արտահանող երկրների փոխհամաձայնեցված պահանջներին։ Արտահանող սննդամթերքը, սննդամթերքի հետ անմիջական շփման մեջ գտնվող նյութերը, անասնաբուժական և բուսասանիտարական հսկման ենթակա ապրանքները պետք է բավարարվեն արտադրող և միջազգայնորեն ընդունված պահանջները, ինչպես նաև ներմուծող երկրի պահանջները, եթե դրանք ներկայացվեն։ Ներմուծող կամ արտահանող կամ էլ տարածքի փոխադրող իրավաբանական և ֆիզիկական անձինք կամ անհատ ձեռնարկատերերը կարող են մինչև 10 օր պիտանիության ժամկետ ունեցող ապրանքի ժամանման, բեռնման և տեսակի մասին նախապես ժամանման օրվանից առնվազն 3 աշխատանքային օր առաջ տեղեկացնել լիազոր մարմին։ Եթե սահմանային պետական վերահսկողության շրջանակներում հայտնաբերվել է, որ ներմուծվող խմբականակը վտանգավոր կամ վնասակար է մարդու և կենդանիների առողջության համար, ապա տվյալ խմբականակի ներմուծումը կասեցվում է մինչև Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված միջոցների ձեռնով։ Եթե արգելվում է ապրանքի ներմուծումը, ապա այդ մասին ծանոթանում է արտահանող երկրի իրավասու մարմնին, ինչպես նաև մաքսային մարմիններին։ Ներմուծման և արտահանման գործընթացներում սահմանային պետական վերահսկողության շրջանակներում կատարվում է ապրանքի խմբականակի փաստաթղթային, ինչպես նաև լաբորատոր նույնականացում։